Փաստաբանը ձայնը բարձացրեց կամ էլ մի քիչ բորբոքված պաշտպանեց վստահորդի շահերը։ Դատավորը այս ամենը կարող է որպես անհարգալից վերաբերմունք որակել և փաստաբանից ու դատախազից գումար գանձել։ Մինչև 100,000 դրամի չափով ստորին շեմ չկա, այսինքն դատավորը ինքն է որոշում։ Դամոկլյան սրի նման, սա կախված է բոլոր ըմբոստ և արժանապատվություն ունեցող, չխոնարհվող, բնակալիզությամբ չտարապող, իշխանական կերակրատաշտի մոտ չհերթապահող փաստաբանների գլխին։ Այսօր աշխատանքային երեքշաբթին փաստաբանները սկսել են նախազգուշական գործադուլով, չեն ներկայացել նիստերին, հավաքվել են փաստաբանների պալատի մարզային գրասենյակում և քննարկում են իրենց անելիքները։ Նախաձեռնությունը սկսվեց, երբ որ ազգային ժողովում առաջի ընթերցումը արդեն անցավ, որի արդյունքում արդեն մեր մոտ առաջացավ նմանատիպ խնդիր, ուսումնասիրեցինք նախագիծը և բնականաբար միացանք Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի փաստաբաներին բոլորին։ Սույն նախազգուշացումը նաև կատարվել է Շիրակում, Լոռիում, Արարատում։ Նախազգուշական սանկցիա կիրառելու փոխարեն արդեն կկպչեն փաստաբանի գրպանին և ոչ միայն։ ԽՍՀՄ ժամանակակից ընթացքում քրեական օնեստության մեջ հասարակական պահսավանքը եղել է պատիժներից մեկը, և երբ որ մարդուն օրինակ ասում էին ամոթ քեզ, որ ես արարքը կատարել ես, դա մարդու համար շատ անպատվաբեր է լինում և մարդը դրանից զգաստանում է։ Ես կարծում եմ, որ չպետք է մենք շեղվենք մեր բարոյական և հատկապես մասնագիտական արժեքներից, և մեր անկախությունը չպետք է վերածվի ինչ-որ գործիքների միջոցով զսպման։ Արդյունքում ստացվում է, որ քաղաքացին էլ է այս պարագայում դժվում, քանի որ եթե նման հարց առաջանա, բնականաբար փաստաբանը արդեն չի կարող լիարժեք ներկայացնել գործի հանգամանքները, անդադ մտավախություն ունենալով, որ կարող է նաև դատարան սանկցիա կիրառվի։ Նախկին դատավոր, այժմ փաստաբան Համլետ Դավթյանը իրավական նորմը ժամանակավրեպ է համարում, դատավորների անկողմնակալ վերաբերմունքին էլ չի վստահում։ Սա կարող էր մի ժամանակակ, երբ որ ասենք, որ եթե հրեշտակները չլեին դատավորները, կամ գոնե իսկականից վայել իրենց պաշտոնին զբաղեցնող անձնավորություններ լինեն դատավորները, որպիսի նրանք բարոյական իրավունք ունենան նման սանկցիաներ կիրառելու դատավորության մասնակիցների նկատմամբ։ Գործադուլավոր փաստաբանները կարծում են բողոքի ակցիան կոգնի հանելու նորմը, դեռ նախազգուշացնում են, ավելի լուրջ քայլերի կդիմեն, այդ մասին առայժմ չեն բարձրաձայնում։